մատույցներում էր տեղ 33 հանդիպումից հետո թիմը վաստակել է 21 միավոր առաջնության առաջին հատվածից հետո Լեոնն է պատվիրակներ Արման Մանուկյանը խաղը սկսված է Լեռնային Արցախի ֆուտբոլիստներն են գնդակով հանդիպան Ռազմիկ Հակոբյանն հիմա տեսեք որ Ռազմիկ Հակոբյանն ինենց հոբոնդեներ դիմավորել լարվածում է Ծոմի Բեջեր խախտել կանոնները ռանսոմը շարունակվում է Արարատի գրողը փոխանցում Տուգանային իր պարակ վտանգավոր է Ալասան Ֆայե եւ փրկեց դրությունը Պողոս Այվազյանը Արվացում է Վլադիմիր Խարակյանը շատ վտանգավոր էր գնդակը արդեն 3-րդ տեմպով է զարգանում Յուրերի գրողը Կասիմ Հաջի վարձվից փոխանցում Լեռնային Արցախի Տուգանային հրապարակ Ռազմիկ Հակոբյան Ռազմիկ Հակոբյան երկրորդ Ռեալ գոլային հնարավորությունը Արարների ընթացքում 100%-անոց գոլային պայեր չկարողացան ստեղծել իսկ Արարատ արդեն 2 Իրան Սիմոնյան արվացում առաջնությունում Ալեքսանդր Գլիշիչը Մալաքյան շատ լավներ փոխանցումը վտանգավոր է Պողոս Այվազյան մրցակցի Տուգանային հրապարակ ներխուժելիս եւ Արվացյանը կարողացավ հեռացնել գնդակը նոյի հետ խաղում էլ մոտավորապես դիրքից արվացեց գրքին Ռուդիկ Մկրտչյան Մահմուդ Միջ առաջնակից նետեց Չիդեչուկոին եւ 11 մետրանոց է վաստակում Արարատը ձեռքով խաղ կար Աբա նաև դերին քարտի Ռանսոմ եւ գոլ բացված է խաղի հաշիվը 41-րդ րոպեին շատ ուժեղ հարված կատարեց դիպուկ հարված կատարեց Ռանսոմի Բ Պողոս Այվազյանը ֆինապատկերով շատ բարձ Երևաց սպարտեց ձեռքը Թույլ չտվեց, որ Իբը շրջանցի իրեն եւ 11 մետրանոց բերեց իր թիմի դարպաս Գոր Մալաքյանն է դուրս բերեց գնդակը խաղադաշտից Ռազմիկ Հակոբյան անգամից առաջ նետես դուրս է եկել դարպասապահ ռիսկի է դիմում Պողոս Այվազյանը բաց է մնացել դարպասը եւ գնդակը դարպասում է շքեղ գոլի հեղինակ է դառնում Արարատի ֆուտբոլիստը իսկով էր այդ ֆուտբոլիստը Կասիմ Հաջին Արարատի 81 համարի մարզաշապիկով հանդես եկող խաղացողը ինչ արեց այստեղ Պողոս Այվազյան ցեց օգնել խաղընկերներին բայց արդյունքում արջի ծառայություն մատուցեց եւ Արարատը կրկնապատկում է իր առավելությունը բայց ինչ գոլ էր Կասիմ Հաջիի կատարմամբ մատուցմամբ Այնքան ուժեղ էր հարվածը, որ չկարողացավ, ահա եւ կրկնապատկերը իրոք շատ գեղեցիկ գոլ էր, տորպեդա արեց մրցակցի դարպասը Կասիմ Հաջին։ Ռուբեն Ղարագուլյանն էր, դեպ ոչ թե Վլադիմիր Խարակյանը, այս միևնույն է Լեռնային Արցախի ֆուտբոլիստը։ Փրկել սովոր է կործել, այսպես ասած, Գոլեցին գնդակը Լեռնային Արցախի ֆուտբոլիստները Իբե Ուիլյամս մտավ Տուգանային հրապարակ Բաբաբակար Սոուն Հիմա ինձ նաև պատրաստվում իրացնել Լեռնային Արցախի ստանդարտը բարձրից փոխանցում մրցակցի Տուգանային հրապարակ Առաջինը արձագանքեցին Արարատի ֆուտբոլիստները Չիդեչուկ Ռանսոմ Իբե ախտեց երկու ֆուտբոլիստի կրկին դուրս էր եկել դարպասից Պողոս Այվազյանը եւ խնդրեմ նա պարտավորեն հանել գնդակը Սեփական դարպասից Ռանսոմ Չիդեչուկ ու Իբե դուբլե ձևակերպում Հիմա սպասենք կրկնապատկերին երկու ֆուտբոլիստ պայքարում էին Իբեի հետ բայց ֆիզիկապես ավելի ուժեղ գործեց ավելի արագ խաղաց այս դրվագում Իբեը կարծում եմ կրկին արտադիր չէր որ Պողոս Այվազյանը դուրս գար դարպասից Արարատի կազմում գոլի հինակի դարձել նոր 30 ռանսոմ Իբեն։ Այստեղ էլ Սիմոն Օբոն Կասիմ Հաջին փոփոխություն է նախապատրաստել Լեռնային Արցախի գլխավոր մարզիչը Ալասան Ֆայե։ Եվել Պալոսյան, Վալդո Ջունիորը եւ Աբուբակար Սոն կենտրոնական կիսապաշտպաններն են չկա խաղից դուրս վիճակ ռանսոմ Իբե եւ հետրիկ։ Հետրիկ է ձևակերպում Ռանսոմ Իբե, բայց պետք է սպասել մրցավարի օգնականը բարձրացնել է դրոշակը։ Ահա նաև փոխանցման պահը։ Երևի թե խաղից դուրս վիճակում է Ռանսոմ Իբե, գրել եւ ուրարտուից 0-4 հաշվով։ Կար խաղից դուրս վիճակ,
Valdo Junior-ի կատարած փոխանցումը եւ գրում է Արարատը Կասիմ Աջի։ Դրին Valdo Junior Սիմոն Օբոնդե փոխանցում տուգանա ին հրապարակի կենտրոնից, որ խփել ու Ռազմիկ Հակոբյանը, բայց երկու դեպքում էլ շեղ է արվածել Ռազմիկ Հակոբյանի Տենում է տուգանային հրապարակին Սիմոն Օբոնդեն, փոխանցում տուգանային հրապարակ, փակելու է գնդակի ճանապարհը։ Օբոնդեն հրվից արված Սիպե Ուիլյամսի կողմից, ճիշտ կողնորոշվեր, ապա բավականին վտանգավոր գրով զարգացնելու հնարավորություն կունենար Լեռնային Արցախը։ Բաբալիև արվածում է Բաբալիևը, Չեզրը։ Հիմա կոնկրետ այդ պատկերը Լորի և Կիլիկիայի հակառեկորդները, շարունակեմ միտքս այս գրոյից հետո, Սիմոն Օբոնդե փոխանցում տուգանային վերադառնա խաղատաշ, բայց դրա կարիքը չկա, որովհետև խաղն ավարտված է։